մեծել երեխայի մահացել կարմրուկից առողջապահության նախարարությունը չէր շտապել հա դերևս ուղին հատական տակ հիմա կա դատապաշտական կներեք ուղեք հարցը կարմրուկից չէ այլ որոշ անձինք արագ եզրահանգումներ էին արել մահվան պատճառի հետ կապված սակայն պետք է դատապաշտական փորձակումությունը իր եզրակացությունը տա այնուհետև մենք հասկանանք մահվան պատճառը ինչն է եղել եւ ոչ թե Երեխայի մոտ կասկածվել է կարմրուկ, այլ ջրծաղի։ Բայց չկա դեռևս, չէ՞ նորաձևով սովորաբար։ Փորձակնությունները իրականացվում են եւ այո, որոշակի ժամկետ է անհրաժեշտ, որպեսզի բոլոր անհրաժեշտ գործողությունները իրականացվեն եւ մենք ունենանք արդյունքը։ Եվ կներեք, նախարարությունը երբեք չի շտապում չճշտված տեղեկատվություն ներկայացնել եւ պետք է շատ հուշ լինել նման տեղեկատվության հետ։ Electronain degatom durs grognere, te pacientnere hamakarkin sovorum en yev entelanum en, arten 90000-its avel ais orer hatskum electronain degatom se durs grvel, inch'u khosum e ayn massin vor hamakarkh shat aktiv ashghatum en. Yes norits iharke haytsnem mer bolor khagakatsneri nerogamutuna, vorotev tsankatsats hamakarkh nerdneluts որոշակի ժամանակի անհրաժեշտ, որպեսզի բոլոր օղակները սկսեն համահունչ աշխատել եւ մեր բոլոր այսպես օղակների աշխատողներն էլ փորձում են հնարավորինս սահուն կազմակերպել գործընթացները մի քանի օրից ես կարծում եմ շատ ավելի տեսեք նախկին նախարար Արսեն Հովսեփյանը եւս քննադատել էր ասել էր որ լավ բան է բայց դեռևս վաղ է հա սա ներդնելը եւ այլն մի դերանից չի հարցրել Կարծում եմ, որ մեր բոլոր բարեփոխումներն են կարելի է հավիտյան հետաձգել եւ ասել կլինեն հաջորդ դարերում ավելի պատրաստված հասարակություններ, տեխնիկաներ եւ այլն եւ ոչինչ չանել։ Մեր մոտեցումն է, որ մենք մեր բոլոր նախանշած բարեփոխումները պետք է հստակ ժամկետներով իրականացնենք եւ ցանկացած խնդիրները, որոնք որ պրակտիկ կյանքում առաջ են գալի, լուծելով առաջ գնանք։ Համակարգը պատրաստ է, ճիշտները պատրաստ են։ Անկամ պատրաստ լինելով է մասած ոչ մասնագիտական կարծիքի ես նման բան չասեցի կարծել եք իր գրառումը իհարկե կարծել եմ ես բոլոր գրառումներին էլ ծանոթանում եմ քննադատություններին եւ մշտապես ողջունում ենք մեզ համար շատ կարեւոր է որ մեր գործընկերները մեր քննադատները բարձրաձայն են բոլոր հարցերը մենք եւս տեղեկացված լինենք բոլոր հնարավոր խնդիրների մասին ես համակարծիք եք այդտեղ մի տեղ գտած ընկերի հետ թե չէ իհարկե ոչ ասեցի որ նախարար կներ եք նաեւ ասում են, որ անձնական տվյալներ է այսպիսով բացակում, մասնավորապես դեղատոմսը երկար տալիս են դեղատան աշխատակցին, նա իմանում է, թե գնորդը ինչ առողջական խնդիրներ ունի, ասում են դերում, օրինակ չգիտի այդ դերերում համար են ձեր Բոլոր այդ մտահոգությունները մեր կողմից քննարկվում են եւ լուծումները արդեն իսկ տրվել են, որ հնարավորինս փակ լինի ինֆորմացիան եւ գիտեք, մենք խոսում ենք անձնական տվյալների եւ բժշկական գաղտնիքի մասին, բայց հենց թղթային շրջանառությունն է, որ մեծամասամբ նպաստում է այդ գաղտնիքի արտահոսքին։ Եվ երբ որ օրինակ ամբուլատոր քարտերը կամ պատմագրերը թղթային վիճակով գտնվում են կենտրոնում դրանց նկատմամբ հասանելիությունը շատ ավելի դժվար է վերահսկել, քան էլեկտրոնային դաշնում եւ այս բարեփոխումներն էլ հենց ուղղված են, որ բժշկական գաղտնիքի արտահոսքերը հնարավորինս կանխվեն, իսկ եթե նման դեպքեր լինում են, ապա հետագծելի լինի, թե ով է այդ արտահոսքը թույլ տվել եւ պատասխանատվություն կրի։ Տեսեք, բոլոր իրավիճակների հետ կապված ի վերջո աշխարհի բազում երկրներ այս նույն համակարգով աշխատում են եւ որևէ մեկը խնդիր չի ունենում ոչ ալերգիայի, ոչ այլ պարագաներով։ Կրկնում եմ, մեր կողմից տրված լուծումները այս բոլոր պարագաները իրենց մեջ ներառում են եւ մենք ունենալու ենք առողջական երկելի բարելավում, անհարկի
դեղ օգտագործումից խուս ապրում, ինչը նշանակում է թե ֆինանսական եւ թե առողջական ավելի բարենպաստ պայմաններ մեր պացիենտների համար։ Դիկին նախարկներ եք, բայց երբ որ անհատականացնում ենք դեպքերը, իսկապես տեսնում ենք, որ խնդիր կարծես մի քանի օր առաջ մի ռեպորտաժ տեսակցություններից մեկի կողմից հա պատրաստված, որտեղ դեղատան մոտ կանգնած ալերգիայից խեղդվող կնոջը դեղ չէին տալիս, որովհետև նա այդ էլեկտրոնային դեղատոմսություններ եւ նա այդպես թողեց գնաց տուն։ Այ սա ինչպես է։ Տեսեք, ալերգիայից խեղդվող ինը արդեն շտապօգնության ենթակա պացիենտ է եւ նրան պետք է շտապօգնության կանչել եւ նրան այդ պահին օգնություն ցույց տալ։ Իհարկե նորից եմ կրկնում, բոլոր պարագաները, հնարավոր կյանքի իրավիճակները մենք ընթացքում էլ վերանայում ենք, հաշվարկում ենք եւ փորձում ենք լրացնել լուծումները։